նայեք, մինչ Փաշինյանը առաջարկում է ադրբեջանցիները օգտվեն Մարգարա, Գորիս եւ այդ ճանապարհից որպես այլընտրանքային, ադրբեջանցիները ամեն դեպքում շարունակում են իրենց կոշտ ռետորաբանությունը եւ պատգամավորներից մեկը իր ճեպազրույցում ասում է, որ եթե այսպես օգոստոսի 8-ի պայմանավորվածությունները դանդաղում են, ոչ մի բան չի արվում, մենք ուժով պետք է բացենք այդ ճանապարհը։ Սահուն անցանք ձեր սիրած թեմային, ես չեմ լսել այդ պատգամավորի խոսքերը եւ չեմ կարող մեկնաբանել, անկեղծ ասած ես ինչ որ մեկի բանավոր խոսքի վրա չպետք է էլի ենթադրություններ անեմ, գոյություն ունի թուղթ, փաստաթուղթ, ստորագրված, եռակողմ, երկկողմ, եւ ես հիմնվում եմ դրա վրա։ Խոսքի համար էլ էս գրավոր պետք բան արամանի, ասում եք բանավոր խոսք։ Ալիևը այս եթե չեմ սխալվում 3, այո, մեր խմբակցությունից Արման Եղոյանը դրել էր բան 2011 թվականի Իլհամ Ալիևի հայտարարությունը եւ ելի եմ ասում իր հիմնականում ներքին լսարանին ուղղված հայտարարությունները այդ մարդու մոտ չեն փոխվում ես իր արտահայտությունների վրա հայտարարությունների վրա չեմ հիմնվում ես հիմնվում եմ նրա վրա թե երկու պետությունների ղեկավարները ինչ են ստորագրել Դուք միշտ ներքին լսարանին եք ասում Ադրբեջանը լավ 30 տարի ներքին լսարանի համար ասեց այդ ամեն ինչը բայց եկավ հասավ փաստորեն Արցախն էլ վերցրեց ամեն ինչն էլ վերցրեց Հայաստանի տարածքներն էլ օկուպացրեց բայց էլի ասում եք ներքին լսարանի համար Նայեք, ներքին լսարանի համար ինքը կրկնում եմ, մեծամասամբ իր այն թշնամական հռետորաբանությունը, որ գործածում է, դա բոլորս էլ գիտենք, որ իր ներքին լսարանի համար է, դա այլ հոգեբանական պատճառներ ունի, իմ համար ես կարծում եմ, որ Իլհամ Ալիևը եւ ադրբեջանական կողմը խաղաղության այդ փաստաթղթով օգոստոսի 8-ի իմ կարծիքով այդքան էլ բավարարված չի եւ ես տեսնում եմ չբավարարված մարդու Ինչ էր ուզում որ չստացավ Միջանցք կոնկրետ Ես կարծում եմ ադրբեջանական խոչընդոտ միջանցք Չէ, իրանք ուզում են կոնկրետ միջանցք երրորդ պետությունների հսկողությամբ ավելի շատ իրանց դաշնակից կան մեր այդ պետությունների եւ դա չստացավ, ելի եմ ասում իմ մոտ այդպիսի տպավորություն է, որ բավարարված չի։ Դե հիմա ներկայացնա ճանապարհին երրորդ երկիր չի։ Նախ խնդրում եմ եկեք դետալների մեջ չխորանանք, որտեղ 5 սկզբունքները պահվելու է։ Այդ 5 սկզբունքների պահվելը հենց Ալիևի կամ ադրբեջանական կողմի սրտով չի եղել։ Ես կարծում եմ եւ որովհետեւ եթե ամեն ինչ իրանց սրտով լիներ, ամեն ինչ իրանց ուզածով լիներ, խի պետք է իրանք իրավիճակը սրեին օրինակ։ Հայտարարություններով, բայց էլի եմ ասում, այս թեման փակում ենք, հարգելի գործընկերներ, մենք շարժվում ենք ոչ թե հայտարարություններով, այլ ստորագրված թղթերով։ Այսինքն դուք եք կապած որևէ աշխատանք տարվում է, որտեղ Թրամփը քննարկումներ կան, եթե զուտ ադրբեջանցիները դժգոհում են, որ ոչ մի բան չի արվում։ Այսինքն դա է, որ ինչ վերաբերում նախ կա հայ-ամերիկյան կոնկրետ քննարկումներ, եթե դուք նկատի ունեք, որ կոնկրետ գործողություններ շինարարության մասով, ապա ոչ, այս բան չի արվում, որտեղ դե բնականաբար դա պետք է նախագիծ արվի, շինթույլտվություն ստանա եւ այլն եւ այլն, այդպես չեն կարող։ Ռուսաստանը չի խանգարում այս գործընթացին։ Ոչ։ Չէ՞ որ երկաթգծեր ամեն ինչը Ռուսաստանի հետ է պայմանավորված։ Չէ։ Ինչ չի։ Գործողը, այո, նոր ստեղծվելիքը ոչ։ Պարոն Ղահրամանյան, նոր դուք ասացիք, որ Ադրբեջանը սրում է իրավիճակը, այսինքն դուք խոստովանում եք, որ սրում է իրավիճակը, դա խաղաղություն գնացելու վերագիր է։ Ես կարծում եմ, որ այն հայտարարությունները, որ Ալիևն ա արել, նույն Սևանա լճի հետ կապված, անունը մոռացա ճիշտ ասած ինքը ոնց էր անվանել, դա ես կարծում եմ, եթե սրել չէ, ապա նվազագույնը խաղաղության վնասում է։ Հետքայլ է։ Չէ, օգոստոսի 8-ից հետքայլ չեն անում բանավոր խոսակցություններով։ Ստորագրված փաստաթղթից հետքայլ չեն անում խոսքերով։ Կամ պաշտոնապես դուրս են գալիս, կամ դուրս չեն գալիս։ Բայց ես կարծում եմ, որ ինչպես էլի մեր խմբակցության պատգամավոր Ռուբեն Ռուբինյանն ասել, պետք չէ հետ գնալ պատմության մեջ, որտեղ պատմության մեջ եթե հետ գնանք, բարձվելու է իրականում Ադրբեջան չկա, բայց Հայաստան կա, իսկ դա ոչ միտեղ չտանող խոսակցություն է, վարչապետ Փաշինյանն էլ էր այդ մասին խոսած, իմաստ չկա, ես այս մասին ես իմաստ չեմ տեսնում։ Խոսքից հետո անցնի գործի։ Լսեք, ես չեմ կարող ասել ինչ է հնարավոր, ինչ չի հնարավոր։ Ես ասում եմ մեր դիրքորոշումը, մեր իշխանության, մեր
պետության, մենք գնում ենք խաղաղության օգոստոսի 8-ի համաձայնությունների հիման վրա։ Բայց վերջին օրերին ակտիվ պնդում է, որ ադրբեջանցիները պետք է վերադառնան Հայաստան։ Օրինակ դուք որպես մեծի պատրաստ եք Սյունիքում ադրբեջանցիների հետ ապրել։ Ես պատրաստ չեմ, եթե անձամբ ինձ եք ասում, ես պատրաստ չեմ ադրբեջանցիների հետ ապրել, այնպես չի որ այսինքն մարդիկ կան, ովքեր Հայաստանում ապրել են ադրբեջանցիների հետ, ադրբեջանցիներ կան, որ ապրել են հայերի հետ այն սովետական միության տարիներին, խորհրդային միության տարիներին, բայց ես ուզում եմ էլի եմ ասում, համաձայնեցված փաստաթղթում ստորագրված խաղաղության համաձայնագրում նախաստորագրված եւ ոչ մի բանակցություններում ուղղակի նման խոսակցություն չկա։ Վերադառնան, չգիտեմ, կարող է 50 տարի հետո գան տուրիստական, այսինքն երբ որ արդեն դե կարող է ինքնաթիռով գան, հիմա ես չգիտեմ, կարող է գան բանը Գառնի Գեղարդը տեսնան, վերադառնան իրենց եկել, որպես տուրիստ, կարող է հայերը նաև գնան, բայց դա վերադարձ որպես այդպեսին չի կարող դիտարկվել։ Այսինքն դուք մտածում եք, որ Ալիևը հիմա խոսում է, որ 50 տարի հետո Ես չեմ մեկնաբանելու Ալիևին, ես պետքա մեկնաբանեմ Ալիևի խոսքերը, որոնք էլի եմ ասում, դուք տեսել եք միջազգային հարթակներում իր խոսույթը եւ երբ որ ինքը ասենք ինքը Ադրբեջանում կամ չգիտեմ իր տեղական լրագրական պրոպագանդիստական այդ հասարակին լսեք Միջանցքի հետ կապված մենք արդեն մեկնաբանել ենք, բայց օրինակ Մակի ամբիոնից ինքը ասել է, որ պետքա մենք վերադառնանք, չգիտեմ, Սևանա Լիճի այլ բանա Զանգեզուրի Միջանցք ասում են, նախ մենք արդեն ասեցինք, որ Զանգեզուրը Շոյգուն էլ ասում Զանգեզուրի Միջանցք։ Դե Շոյգուն երևի էլի եմ ասում, ինչպես որ Ալիևը նկատի ունի իրանց տարածքով դա մեզ չի վերաբերվում, հասկանում եք։ Այդ իրանց ասած Միջանցքը, նախ Միջանցք բառի հետ էլի եմ ասում, բազմաթիվ անգամ սա մեկնաբանվել է, մի անգամ էլ մեկնաբանեմ։ Մեր պաշտոնական փաստաթղթերում Հյուսիս-Հարավը կոչվում է Հյուսիս-Հարավ ճանապարհային միջանցք։ Մեր ընկալումների մեջ, քանի որ մենք ունեցել ենք Լաչինի միջանցք, որը արտատարածքային միջանցք է ենթադրում, մեր համար դա ծանր է այդ խոսույթը, բայց միջազգային խոսույթի մեջ ինքը միջանցք բառը դա արտատարած, օրինակ Լարսի այդ անցակետն էլա մեր համար միջանցք, օրինակ, չգիտեմ, Վրաստանով դեպի Ռուսաստան, բայց ինքը ոչ մի բան, Վրաստանի ամբողջությամբ իրավազորության ներքո է, չէ՞։ Հիմա դուք երբ ասում եք, որ ըստ էության Ադրբեջանը Բայց ոնց որ Ամրանի Թուրքի բանից հեսա սահուն անցանք Ադրբեջանը դժգոհ է անգամ օգոստոսի 8-ի պայմանավորվածությունից եւ ինչ որ հիմա դուք լուծումը ո՞նց եք գտնում։ Նոր ինչ-որ պայմանավորվածություն։ Ոչ մի պայմանավորվածություն նոր չի լինելու, մենք շարժվում ենք նախաստորագրված, իսկ նախաստորագրված խաղաղության համաձայնագիրը ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ նախաստորագրվում է այն դեպքում, երբ որ այլևս ոչ մի դրույթ չի կարող փոխվել։ Ինչու է նախաստորագրվում, եթե չի Դե դա հիմա այլ քննարկումների հարց է, չգիտեմ, այնտեղ ադրբեջանական կողմը համանadrության հարց է առաջ տալիս, այլ խնդիրներ է առաջացնում, չգիտեմ ամեն դեպքում, ես բանակցություններում կոնկրետ չկամ, բայց էլի եմ ասում Զանգեզուրի Միջանցք խոսույթը, նաև գիտեք, մենք օրինակ ինչ եք կարծում, երբ որ ամեն անգամ մենք ասում ենք, որ դա մեզ դուր չի գալիս։ Մենք ամեն անգամ ասում ենք, որ օգոստոսի 8-ում չկա Միջանցք բառ եւ առհասար այդ Միջանցք երևույթ, երբ որ ամեն անգամ մենք ասում ենք, որ Հայաստանի Հանրապետությունը չի քննարկել եւ չի քննարկելու ոչ մի Միջանցքի հարց արտատարածքային։ Ունեք պարզ է, չէ՞, այդ դեպքում իրանք խեն այդ բառը նորից օգտագործում։ Ինչի՞։ Իմ բացատրությունը շատ կոնկրետ է, դիմացինին գրգռելու կամ ասենք լարվածություն ստեղծելու համար։ Ես այլ բան չեմ կարող ունենալ, որովհետև դու որպես երկրի ղեկավար գնում ստորագրում ես մի այլ թղթի տակ եւ մի այլ բան ես խոսում, դա լուրջ չի էլի։